Պարուհի Սոֆի Դևոյանը Ինստագրամի էջում լուսանկար է հրապարակել և անդրադարձել կյանքի վերջին շրջանին։ Երկար ժամանակ չենք հանդիպել և շփվել։ Այս ամիսը շատ ծանր էր իմ և իմ ընտանիքի համար։ Դժվարությունները շատ էին, բայց մենք ուժեղ ենք ավելին, քան պատկերացնում ենք։ Վերադարձել եմ և նորից սկսում եմ աշխատանքները։ Նոր ծրագրեր ունեմ, որոնք շատ շուտով կներկայացնեմ ձեզ և սպասում եմ ձեր աջակցությանը, գրել ենա։ Նշենք, որ վերջերս մահացավ Սոֆիի հորական պապիկը, Գյորգիկի միջը և մորական տատիկը։